հարգելի գործընկերներ, իրոքսում գայիտում տեղ ունեցածը Ադրբեջանում հայացած պետքերտի ձևավորման ուղղությամբ առաջին քայլերն էին, և այդ արարքը դեռևս ավոք չի արժանացել միջազգային հանրության կոշտ դատապարտմանը, բայց այդուհանդերձ մեր հիշողությունը միշտ հարում է, և սա այն իրադարձություններից է, երբ տարիների ազդեցության ներքո ցավը չի բթանում, և մենք շարունակում ենք ամեն օր, ամենօրյա ռեժիմով հիշել այդ ողբերգության զոհերին, և այդ ցանկացած նման պարագայում մենք պետք է գիտակցենք, որ մշտապես ցանկացած հայացած գործունեության արդյունքները պետք է դատապարտվեն, և դատապարտվեն միջազգային հանրության կողմից մի ամուր եղանակով։ Շնորհակալություն։